X-Factor նախագծում երգում են բոլորը։ Բեմում, միջանցքում, սպասասրահում այս ամենը այնքան վարակիչ է, որ երգելու ցանկությունը չի կարող զսպել եւ ոչ ոք։ Բարձս։ Բարևապետ։ Գրանցում։ Արդյոք զգացի, որ մենակ ես կանեցի, որ դու մտար։ Տիգրանուհի, լսում ի՞նչ եք երգել։ Ինչ ուզեք։ Ինչ կուզեք։ Песенку землекопов, пожалуйста. Ինչ? Песенку землекопов. Միայն դա պատրաստ չեմ ես այսօր. Լավ, ինչ որ միանա, այն էլ կերկեմ։ Կուզնեչիկի երգը։ Ինչ որ միանա հենց հիմա, այն էլ կերկեմ։ Լավ, լավ։ Մայեստրո մուզիկա։ Ժիր Ռամշտայն մի հատ։ Ich will. Ամեն տղայս երևում ակամա։ Շնորհակալություն։ Տիգրանուհի է գրած։ Ամենավատը գիտես որն է, որ այսօր իրոք էս երգից վատ երգեր ենք լսում։ Մենք ուրեմն ասում, այո, բրատ, այո։ Բրատը դու ես։ Արամիկ ջան։ Տիգրանուհի ես մարդ։ Շատ տաղանդավոր ես, դու շատ։ Շնորհակալություն։ Ես ասում եմ 4-ը, 5-ը, 10-ը հատ այո։ Ես ուզում եմ ալբոմի անունը հասկանալ, Հայկական տրագեդիա։ Չէ։ Իմ ընկերուհի, իմ թագուհի, տենց ալբոմի անունը։ Հասկացա։ Ես էլ եմ ասում այո։ Շնորհակալություն։ Այո, դու դեմք ես։ Շնորհակալություն։ Ապրես։ Ասացին այո։ Միանշանակ, եթե Արամը նախագծի մասնակից լիներ, ապա կարժանանար ժյուրիի ամենաբարձր գնահատականին եւ վստահաբար Sony Records-ի հետ պայմանագիր կնքելու հնարավորություն կունենար։ Սակայն ինչ հաղորդում առանց սիրված հաղորդավարի, այնպես որ Արամը վերադառնում է իր բուն պարտականություններին։ Տեսնենք, թե Արամի ելույթից հետո ինչ տպավորություն կթողնի ժյուրիի անդամների վրա 139 համարի մասնակիցը։ Յո։ Շնորհակալություն, Արամ։ Խնդրեմ, խնդրեմ, բրատ, խնդրեմ։ Բայց թեման լրիվ ուրիշ է։ Եթե ուզում եք, ֆրիսթայլով իրա թեման զարգացնենք։ Միանշանակ, ես սպասում եմ։ Բայց չէ, իմ երգը։ Բայց հա։ Տիգրան։ Հա։ Տիգրան բարև։ Գյուրջինյան։ Բարև ձեզ։ Գյուրջինյան, յո նշանակումա բարև։ Ես հասկացա։ Հա, որտե՞ղ այոյի վերջի հայկական մասն է։ Տիգրան ջան, յո։ Տիգրան, ես քո արանժուրով գներ, որ Արամը տակը սկսեց երգել։ Դե այնքան էլ չէ, սարկած էլի գողացած։ Չէ, ասեմ, այս երգի այս արանժուրովկայ տակ էս երգը։ Հա։ Հա։ Դու երևի զգացիր, որ Արամը իմպրովիզ զրոյից էս երգը երգեց։ Ուհ։ Պատկերացնում ես։ Ես հույսով եմ, որ այդ չի իրականում քո երգը, էլի դրա համար եմ ասում։ Այդ չի, չէ։ Չէ, դա չի։ Բայց դու իմպրովիզից ո՞նց ես, ֆրիսթայլ կարաս երգես։ Շատ լավ։ Շ
Շատ լավ, դե արի մի հատ իսկական երգը երգի մի հատ լսենք, հետո անցնենք ֆրիսթայլին։ Եվ քանի տարի են արդեն ստեղծագործումը։ Կես տարուց մի քիչ քիչ։ Կես տարուց մի քիչ քիչ։ Բայց շատ լավ, ստեղծագործելը դե բանաստեղծություններ գրում է, շատ շնորհանից ու շատ լավ է գրում։ Ռեպի մեջ կես տարի է։ Կես տարի է։ Ու ձեր գնահատականը 5։ Հա, 5-ից ավել, շատ լավ է։ Լավ, տեսնենք թե ինչպես կկատարի։ Գնաց, իմ ընկերուհի։ Անցաշանապարներն իմ առաջ եմ նա ընտնում խաշմերուկ զուրված խավարին Ինչքան էլ շատ եմ ուզում տնալ թե ինչ կա առջևում միայն ապագա կիսա խավարն անենգությամբ ժպտում Լապտերների տեղ իմ ճանապարհին հարցականներն են անցողների տեղի ծանոթ մարդկանց ուրվականներն են Խավարի խորքից դուր նայում են ու քնձի ծաղում Նրանցից մի բան եմ զգում անհավատություն Ես ինքս դուր եմ զգում եմ պահի ողջ լրջությունը Իսկ խաշմերուկում արդեն սպասում է բարդ ընտրությունը Իմ որոշումից կախված է ողջությունը իմ կյանքի որոշումը թե իմ ապագան ինչ պիտի լինի Հիմա փակում եմ աչքերն իմ վերջին կապիլը սեղմած ու ոնց իմ որ իրա ճշնամի զոհի ռեպած ես աղոթում եմ խնդրելով աստունից առաջնորդել վերջացավ արդեն ժամն է որոշել Ես սիրում եմ հիփ-հոփ թող միացան հենց հիմա շան որտեղ մենք հենց հիմա X-Factor-ի եթերում լսում ենք հիփ-հոփ նայում ենք հիփ-հոփ որոշել ժամանակն արդեն որոշի ինչ ես անելու դու Ողից ինչ են ասում մի լսի ավելի լավ ա դու քո գործին նայ Հավատա քո աստուն հավատա ինքդ քեզ դու անելիք ունես դու պիտի անես դու կարաս ուղակի հավատա քո անելիք ուղակի արա Հիմա ուշադիր ես քննարկում եմ հանգամանքները ամեն ինչ ինչի սկսած են իմ ճիշտ շանսերը Իմ առաջ հերթով անցնում են բոլոր դեմքերը նրանց Ես փորձում եմ զգալ հասկանալ հայացները նրանց Ով ա ծիծաղում, ով անկեղ ժպտում, ով ա ինձ ծաղրում, ով ա ինձ օգնում, ով ա անիմաստ օդի մեջ փչում Ով ա թիկունքիս, ով ա ուզում թիկուկից խփել Ով կա իմ կողքին, բայց ով ա պատրաստ միջը վեր շինել Իսկ իմ շանսերը մեկը միլիոնից ինչ այն սպասում Խավարի տեյան անդուն տա թե ինձ դիպտա սպասում Թե աստիճանը որով ինքս պիտի վերևելեմ Ես տեղ կհասեմ թե կեսից ես էլ կգլորվեմ Քարտերն իմ բաց են ես ես կյանքում ինչ բաց խաղում խաղում Բայց խավարն անվերջի մարաշնենք ու ամեն ինչ փակում Ինչ ա լինելու ես էլ չգիտեմ բայց ես զգում եմ Ես էլ չեմ սպասում ուղակի վստահ եմ Ժամանակն արդեն որոշի Ինչ ես անելու դու ընտրի Ժամանակն է որոշենք Շնորհակալություն Տիգրան ջան, ինձ թվում ա բանը դու պրոբլեմ ունես շնչի հետ կապված Կա տես բան Շնչի հետ կապված Շնչը բավականին մեծ դեր ունի Թողեմ երկու ամսար Հա, բայց ծխող մարդը չի կարող հիփոթ Բայց չէ, իրականում տենց չի Կեսած ուրիշ բաներ են ծխում, ես քեզ ավելին ասեմ Եթե սենց արագ ռեպ ես կարդում, ուրեմն պետք է շնչարական վարժություններ ավելի շատ անես, որ այդ պրոբլեմները չլինեն քո ռեպի մեջ Եվ Էլի կուզենայի պարտադիր գոնե Արամի նման մի կտոր վոկալ լսեի։ Եթե վերցնենք Էմինեմի օրինակը, նրա նման արագ կարդացող ռեփ մարդիկ բավականին քիչ են աշխարհում, բայց նա եւ ծխում է, եւ Ես ուզում ձեզ առաջարկություն անեմ։ Նրա վրա մենք հիմա բոլորս միասին Արամին կանչենք բեմ ու իրանք հետո ֆրիսթայլ անեն։ Ուրախ եմ, շնորհակալություն։ Յո, կանչա, կանչա։ Արամ Մպետրի Արամ Մպետրի Արի Ձեն կանչում Արի ստե կանչում են ֆրիսթայլի Արի իրարե դուետ պիտի անենք Արի ստե մեզ սպասում են Արի Լավն է Արամ Տրավ տրավ Արամ ոնց որ Չէ Ես սպասում եմ քեզ իմ լավ ախպեր 3 ժամ առաջ դուր էիր իմ ընկեր Արդեն եկել եմ, գիտես տրանսպորտը խառնալ պրոբկեքը լիքն են, ամեն ինչ դժվար է, բայց դե հարց չկա, գալիս են։ Մի վարքյան, թող մինուսը դնեն նոր էլի։ Չէ, չէ, մինուսը։ Այո, այո, չէ, չէ, ես պատրաստ եմ։ Բիթը ես պահեմ անենք։ Չէ, դե, պեջի։ Բիթ, չէ։ Գյուրջին, այն ֆրիսթայլը առանց մինուսա լինում։ Ոչինչ, չէ, թող մինուսի տակ։ Չէ, լավ, թող բիթը։ Չէ, ֆրիսթայլը մինուսով անինը ուղակի թեթև։ Զուտ բիթ։ Նույն բիթն է։ Զուտ բիթ։ Անկեր, անկերուհի է երկնա։ Դուք հիմա կլսեք ֆրիսթայլ Արամ Մպետրի Տիգո Գնացի Հիմա Արամ Մպետրի հետ մենք իրա
կասը վրիստայլը զարգասում ենք ընկերու հութեման Հիմա ինքը պիտի մոտենար իրա ընկերուհուն Ավելի ճիշտ ուզած աղջիկա Որին ինքը ուզում էր, բայց ինքը չէր ասում Բայց դե ինքը հույսը չէր կտրում, նորից էր շարունակում Ինքը ընկերուն էր, ուրիշին էր սիրում Բայց դե ինքը կողին է խոմ գարդիրով կաչի Իրան էր կարան տեղից շարժենք, էդ իմի կասկացի Ինքը միատ հապայի լող դեմքեք, իրա դեմը խաղջիկարից մենք լրիվ դեմքեք Տիկո ջան, ինչ ես ասում, այ աղբեր Գիտես ինչ կա վախտեմ տասով կա արեմ Որ հետ ընկերուս ես հասնեմ Իրան ուզեմ, սիրեմ ու հետը պսակվեմ Թո էտի հելը հերիք չի տիկո ջան Որ հետը վիրակով կհելնելու համար էտի հերիք չի Մենակ սիրել չի, մենակ ապրել չի Իրա էտ սաղ կյանքում ընլիկը բանանել չի Թո էտի հեշ տիկո ջան Դու իմ աստեղ կանգնած ես X Factor նախագծի առաջ ու ասում ես, որ ես ռեպանել գիտեմ, ռեպ խոսալ գիտեմ, ռեպ երգել գիտեմ, էդի քիչ է իմ աղբեր, դու պետի ռիթմը զգաս, դու պետի տակտը զգաս, որ քեզ Գյուրջինյանը կլուբը վգարի կասեն, հա, կամ այո, կամ ես եմ մտե ինչ կանգեր, ասեք ես տղուն թո էդ, հա, Ես էլ է տամ իմ գործին էլ եմ, իմ լավ բաներին էլ եմ, աղբեր թե չէ եկել եմ ստե ռեպ եմ կարդում, հիպոպ եմ անում, տիկոյի հետ freestyle, ֆայլ եմ անում ընգեր, ասեք ինչ անեմ, ասեք բան ասեք, այո կամ ոչ, այո կամ ոչ Ինչքա ես Դու ճիշտ ես ասում ռիթմը պետք է զգալ իրաց այոյի ոչը պետք է լսել ու հասկանալ Իսկ են ընկերուհու պահով չմտածես այդ աղջիկը արդեն քոնն է չկասկածես այդ իրենց ա ուրիշ ձև չկա ու ինքը կասի հա ու հիմա էլ ժուրի կասի հա ժուրի կասի հա Հավատում եմ տիկ ջան Հավատում եմ տիկ ջան որ տես է կլի Հիմա բոլորս իրար էդ պրիպևը գնաս Իմ ընկերուհի, իմ լավ ընկերուհի, իմ լավ ընկերուհի, իմ լավ ընկերուհի, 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 ասեք տիկոյին, այո կամ ոչ, ես գնամ։ Ամենակարևոր բաներից մեկը, ինչ որ ես տեսա Տիգրանի մեջ, դա գաղափարնա և էներգիան։ Դե ինձ էլ հեռուստատի տողները, մենք վերադարձանք հիպոպ դաշտից և տեսնենք, թե ինչ կլինի իտոգը այս ամեն ինչի։ Տիգրան ջան, այսօրվա և երեկվա ռեպ բոլոր կարդացած, չկարդացածներից դու ինձ ամենաշատը դուր եկար, իհարկե Արամային Պետրիի խարիզման մեջը և տաղանդը, ապրես։ Մերսի։ Բոլոր դեպքերում ինձ թվում է դու այսօր որոշչապով ինչ-որ մաստեր կլաս ստացար կանգնած ես այս բեմում Արամից և ես ասում եմ այո Շնորհակալություն Եկեք մի հատ բոլորս ես Արամին ծափարենք էլ ես իրոք չես ասում Վա գարի ես լիքը թաքնված տաղանդներում եմ Որ ասում ես եկա տեսա հաղթեցի ես մի պահ արեց գնաց քեզ էլ ասում այո Ես ես շնորհավորում եմ ձեր ընկերը անցած է Շնորհակալություն Այժմ Տիգրանը կգա այստեղ Տիգրան ես քեզ շնորհավորում եմ ամեն ինչ եղավ չեղավ իրականում կապեք է բայց ես քեզ շնորհավորում դու արդեն հաջորդ փուլում ես ինչ ես անելու հետագայում խնդրեմ Հետագայում ուրեմն ասեմ մի անգամից հաջորդ փուլի համար երգ նախապատրաստական շրջանում է Էլի հեղինական երգ ելնել թե ինչ որ հայտնի կատարում Էլի հեղինական երգ ու ավելի մի քիչ լուրջ քաղաքական հասարակական թեմա մի խոսքով շատ իմ կարծիքով լավ ու ավելի զարգացած երկա լինելու կտեսնենք։ Վերջացավ, վերջացավ։ Մենք էս ճանապարհում ենք, շնորհակալություն ընկեր, որ եկար այսօր եւ ոգևեցի եւ ոգեշնչեցիր քո անկերը, չէ՞։ Դե ինչ, հիփ-հոփը անմահ է, հիփ-հոփը միշտ մեր սրտում է, հուսանք որ այս նախագծում կլինի մեկը, ով հիփ-հոփով կհասնի միջև եզրափակիչ փուլ, քանի որ բոլորս էլ հասանելում ենք 21-րդ դարում հիփ-հոփը արդեն վաղուց զբաղեցել է իր մեծ եւ բարձր պատվով տեղը։